Emma Yavaget, Vartan Sarkisyan'ı. Շատերին եմ հարցրել Ագատանգևոս Մատյանի մասին։ Նախ սկսենք նրանից, երբ որ ես բացահայտեցի Ագատանգևոս Մատյանը, ինձ համար դա իմ քրիստոնեական մտահորիզոնը լրիվ հարութանացում աստիճանով փոխվեց։ Այն ինչ որ ես գիտեի, թե գիտեմ նրա մասին, բարձրանք ոչ չգիտեի։ Եվ այդ իմ ապումները ես տեսնում հիմա մնացած բոլոր մարդկանց 99%-ը մեր ազգի կարծես մի տեսակ հպարտությամբ է նշում, որ մենք առաջին քրիստոնյա պետությունն ենք, տեղին անտեղին, բայց սրան լուրջ չեն մոտեցնում ենք։ Եթե մենք առաջին քրիստոնյա պետություն ունենք, նա պետք է հասկանանք, ինչ է նշանակում առաջին քրիստոնյա պետություն։ Թվում է, թե պարզ է, բայց երբ որ այս երեք բառանի նախադասությունը առանց քեզ տալիս, փորձում ես դա հակագծերը բացել, ինչ են նշանակում առաջին քրիստոնյա պետություն, շատ դժվար է դրան գրագետ պատասխան տալ։ Խոսքը ոչ միայն թվային առաջին քրիստոնյա պետության մասին է, այստեղ պետք է մի քիչ ավելի խորապես նայել այս հանգամանքի։ Հիմա, ինչ տեղի ունեցավ միջև քրիստոնեության պետական մակարդակով հռչակելը։ Նախ սկսենք նրանից, որ քրիստոնեության ընդունումը եղավ ոչ թե համայնքային, ոչ թե թագավորը, Գրիգորոս Սավուրիչը միասին որոշեցին, արեցին, այլ դա եղավ ազգ և արքունիք ամբողջությամբ։ Նշվեց, որ հայերը կրապաշտության մեջ էին, նշվեց, որ հեթանոսության մեջ էին, բայց չնշվեց, որ հայերը միջև քրիստոնեության ընդունումը ընկած հրեշտակների պաշտամունքի մեջ էին, այսինքն դիվապաշտության մեջ էին։ Հեթանոսությունը դա ընկած հրեշտակների պաշտամունքի։ Եթե ներկայացնում են, որ դա քրապաշտություն է, ներկայացնում են, որ դա հեթանոսություն է, ավելի գրագետ կլինի, ավելի համարձակ, եթե ներկայացնես, դա կլինի ընկած հեշտակների պաշտամունք։ Աստվածաբանները կամ քրիստոնեություն լավ ուսումնասիրեցնել են գիտեն, որ հեթանոսությունը դա դևերի կողմից մարդկանց կապանքի մեջ գցելու միջոցը։ Եվ այն, եվ ազգը, եվ արքունիքը, միջև քրիստոնեության ընդունումը դևերի պաշտամունքի մեջ է, հետո ազգը եվ արքունիքը Աստուծո սրբերին սպանեցին, հետո դիվահարվեցին, հետո ամբողջությունը գնաց Գրիգոր Լուսավորչին դիմավորելու, նորից ամբողջությունը, ազգը եվ արքունիքը գնաց Գրիգոր Լուսավորչի առաջ ծնկաչոք, խնդրեց բժշկություն, ապա ազգ և արքունիք 66 օր ծոմ պահեցին, հետո նկարագրվում է, որ
միասին, նույնիսկ համազգային բոլորով սկսեցին կառուցել հայրապետական սուրբ եկեղեցին, այնտեղ նկարագրման կամ մանուկները փոքրիկ, այնտեղ կանայք, բոլորը քար էին կրում, հող էին, հետո բոլորով մկրտվեցին, հետո բոլորով սկսեցին քանդել բագինները դիվապաշտական, և դրանից հետո մենք տեսնում ենք, որ սկսում են արդեն բոլորով կառուցել քրիստոնյա պետությունը։ Տեսնում ենք, որ սկսում են միջազգային քրիստոնյա փոխհարաբերությունները պետական, այսինքն այնտեղ չկա, որ միայն տղթակն ու լուսավորիչն են առանցքում, ինչ որ նկարագրվում է ամբողջ ազգ և արքունիք։ Եվ դրա համար սուտ է այն թեզը, որ քրիստոնեությունը ընդունվել է դիրտուժով կամ պարտադրաբար, քրիստոնեությունը ընդունվել է սիրով և մեծ փափագով։ Ինչ եք կարծում, մի ամբողջ ազգ, երբ որ դիվահարված է, և ընդեղ նկարագրվում է ուսենք մի հատ ահավոր տեսարան, երբ որ մարդիկ սենց մեկը ընգած, մի խումբ ընգած ընդեղ թփրտում է, մի խումբ ընդեղ ջրդողած, մեկը անդամալույս, մեկը կաղ, մեկը, այսինքն դիվահարության վեցը տեսակ է թվում, և մարդիկ համատարած, ասենց քաոս, քաոտիկ վիճակի մեջ են գտնվածի։ Հիմա ինչպես կարող էր քրիստոնեությունը բռնի ընդունվել, բռնի կերպ ընդունվել, երբ որ մարդիկ իրենք անձամբ, իրենց մաշկի, իրենց մարմնի վրա ազգացին, թե ինչ ահավոր տանջանքների մեջ են գտնվում։ Երկրորդ կարևոր հանգամանքը, որ մեր ազգի կամ ընդհանրապես մարդիկ դիվահարությանը լուրջ չեն վերաբերվում, այսինքն դիվահարություն նրանց համար ինչ-որ հիվանդություն է կամ երևույթային վերացական կամ այլաբանություն, ոչ, հստակ գրված է, որ ոչ թե այլաբանության դիվահարություն է, այլ ուղի իմաստով դևերը հարձակվեցին, դևերի գնդեր հարձակվեցին Հայոց ազգի վրա։ Երբ որ տրթան արքան արթնացավ, այսինքն հրեպսի միան սկույսերին արդեն սպանել էին, ինքը արթնացավ վատ տրամադրությամբ, և որոշեց գնալ որսի, որպեսի տրամադրությունը մի քիչ փոխվի, այսինքն նա դուրս եկավ, կարգ նստեց, կարգ նստելու պես նկարագրվում է, որ Աստծո պատուհասը հասավ, և դևը եկավ և խփեց ու գցեց կարգի վրա դրդատին, և նույն պահին դևերի գնդեր հարձակվեցին Հայոց ազգի վրա։ Սա բացառիկ մի իրադարձություն է երի պատմության մեջ, որ մի ամբողջ ազգ դիվահարվում է, և այլ ընտրանք չի ունենում, քան գնալ և բերել գրքով վիրապից գրքով լուսավորչը։ ինչպես մաքրվեցին հայեր դևերից, ինչ իշխանության, բնականաբար դևերից, դևերի վրա իշխանություն ունի միայն Հիսուս Քրիստոս։ Երկրորդ կարևոր հանգամանքը, որի մասին ուզում եմ խոսել, որ քրիստոնյա պետությունը մեզ հրաման է անձամբ Հիսուս Քրիստոսից։ Մի քանի տեղ արդեն դա շեշտվում է Մատթեոսի մեջ, որ անձամբ Քրիստոսի պատգամաբեր հրեշտակը հայտնվում է տրթատին և հրամայում, որ դուք գրիգոր լուսավորչին պետք է տաք ովական և տեսչական և հայրապետական նշանակեք որպես հայրապետ, և տաք ովական տեսչական առաքելություն, և նույն պատգամաբեր հեշտակը հրամանով
ասել է, որ դա շատ ծանր է ինձ համար։ Բայց երբ որ Քրիստոսի պատգամավոր վեշտակը հրամանով հայտնում է իր լուսավորչին, այդ ժամանակ վեշտակն ասում է, որ մի հակաճառվի, որովհետև դա հրամայված է քեզ անձամբ Քրիստոս Քրիստոսից։ Սա կարևոր հիմք է, որ մեր քրիստոնեությունը ոչ թե մարդկային է, այլ անձամբ Աստծո կողմից։ Վերջում կուզենամ ավելացնել, որ այս մայթանը ոչ թե զուտ պատմական իրադարձություն է կամ պատմական երկ է, ինչպես որ շատ ժամանակ շեշտվում է, այլ սա մեր պետականության գլխավոր դոկտրինն է, մեր պետականության հիմնական առանցքը։ Մենք չունենք սրանից ավել, սրանից առավել, սրանից հզոր մի պետական դոկտրին, որի վրա կարող ենք կառուցել մեր քրիստոնյա պետականությունը։ Մենք կհասնենք նրան, որ այս մայթանը կհաստատվի պաշտոնապես, կհաստատվի պետականության գլխավոր դոկտրին։ Եվ առանց սրա ազգային ծրագիր գրելը պարզապես անհնար է, պետք չի նոր բան հնարել։ Մայթանի մեջ շեշտվում է, որ մենք տվեցինք ձեզ կարգավորված ծրագիրը, այսինքն սա արդեն կարգավորված հաստատված ծրագիր է։ Կարգավորված հաստատված ծրագիրը մենք թողել ենք և ընգացենք, չգիտեմ ինչ վերացական գաղափարների հետևից։ Եթե մենք չստանձնենք առաջին քրիստոնյա պետության համաքրիստոնեական այս առաքելությունը, ապա մեր պետության և մեր հասարակության որոգայքները գնալով ավելի խորանալու են, ինչպես որ տեսնում ենք այս մայթանի մեջ։ Շնորհակալություն եմ հայտնում, որ 31 տարի անց վերջապես մեր անկախ պետականության մեջ վերահրատարակվեց Ագաթանգևոս